Հայաստանի մաքսային միությանը միանալու որոշումից հետո դժվար է պատկերացնել, որ նոյեմբերին Վիլնյուսի գագաթնաժողովի ժամանակ Հայաստանի հետ ասոցացման համաձայնագիր կնախաստորագրվի, ինչպես որ բանակցել էինք։ Բրյուսելում արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանի հետ հանդիպման ժամանակ նման հայտարարություն է արել Եվրահանձնաժողովի ընդլայնման և Եվրոպական հարևանության քաղաքականության հարցերով հանձնակատար Ստեֆան Ֆյուլեն։ Նրա ելույթի մանրամասները դուրս են մնացել Հայաստանի արտգործնախարարության պաշտոնական հայտարարության տեքստից, բայց ոչ հանձնակատարի հրապարակած հաղորդագրությունից։ Փոխարենը հայաստանյան կողմը շեշտում է նախարար Նալբանդյանի այն հայտարարությունը, որ Հայաստանը ցանկանում է շարունակել հնարավոր սերտ գործընկերությունը, որքանով Եվրամիության համար հնարավոր կլինի դա և որքանով դա չի ակասի մաքսային միությանը Հայաստանի անդամակցությանը։ Նալբանդյան Ֆյուլե հանդիպման ժամանակ Եվրոպացի դիվանագետը բացիև նշել է, որ հարգում է իրենց գործընկերների կայացրած որոշումը և համոզված են, բոլորի շահերից է բխում, որ Հայաստանի հետ ամրապնդեն այն, ինչին հասել են գործընկերության վերջին տարիներին։ Սակայն ի վերջո Հայաստանը նոյեմբերին Վիլնյուսի գագաթնաժողովի ժամանակ կնախաստորագրի Եվրամիության հետ ասոցացման համաձայնագիր, թե ոչ։ Հանդիպման ընթացքում հստակ կարծիք չի ընչել։ Եվրոպական կողմի վերջնական դիրքորոշումն այս հարցում դիվանագիտական կոռեկտությամբ շրջանցեց նաև Ֆյուլեի մամուլի խոսնակ Փիթեր Ստանոն։ Երկրին այսօր եթերախոսազրույցում նա բառացիորեն կրկնեց պաշտոնական հաղորդագրության տեքստը և խուսափեց լրացուցիչ պարզաբանումներից։ What I can tell you at this point of time, based on the information. Ներկայում մեր ունեցած տվյալների համաձայն, մաքսային միության սահմանած պարտականությունների համատեղելիությունը, ասոցացման կամ խորը և համապարփակ ազատ առևտրի համաձայնագրի սահմանած պարտականությունների հետ, խնդրահարույց է։ Մենք շարունակում ենք նոր իրավիճակի գնահատումը, այդ թվում մեր գործընկերների հետ շարունակվող խորհրդակցությունները, և գտնվում ենք մեր անդամ երկրներին տեղեկացնելու և նրանց հետ խորհրդակցելու փուլում։ Իդեպ, Ստանոն հերքեց հայաստանյան մի շարք լրատվամիջոցների տարածած այն տեղեկատվությունը, թե ինքն ասել է, Եվրամիությունը չի պատրաստվում նախաստորագրել ասոցացման կամ խորը և համապարփակ ազատ առևտրի գոտու մասին համաձայնագրերը։ No, absolutely not. What I said was what I said to you. Բացարձակապես ոչ, ինչ որ ձեզ եմ ասել և ինչ որ կար պաշտոնական հաղորդագրությունում, դա է ճիշտը։ Անահիտ Իվանյան, Երկիրն այսօր։